46 շրջանավարտ մեկ մարդու նման հաստատ որոշել են։ Զինվորական ասպարեզում են մնալու։ Տիգրան Մեծի անվան ռազմական հատուկ վարժարանն առաջին հերթին հայրենասիրության դարբնոց է։ Համազգեստս իերով հանդես եկել եմ, սովորում եմ, փոքրություն որոշել եւ կշարունակեմ անպայման։ Մարտական ուղի անցած մեծ կենսափորձի տեր մարդիկ նոր սերնդի կողքին են։ Նրանք բոլորն էլ տնորեն Կորյուն Ղոմաշյանի հետ կռվի ու հաղթանակի ճանապար են անցել։ Երեք օր մնացինք զինվորի զորքի կողքին, շատ լավ անցավ։ Մեր զորքի վրա հույս կարելի է դնել, որտեղ զորքը իրոք հայրենասեր զորք ունենք։ Երեխեք հիմա կգնան բարձր, ավելի սպաներ կդառնան, ապագա կունենան, մեր բանակը ավելի կհզորանա դրանով։ Ընկերակցություն եւ ընկերասիրություն կամ մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Գնդապետ Արամեն վարժարանի հիմքում այս սկզբունքի կիրառությունն է առաջնային համարում։ Մարտական ընկերոջը հանձնվող մեդալը համարելով խիստ խորհրդանշական, նա ապագա սպաների մարտական ոգին խրոխտ խոսքերով է բարձրացնում։ Ապարտ եմ, որ այսօր ձեր կողքին եմ։ Ապարտ եմ նրանա, որ դուք վեհ եք։ Ապարտ եմ նրանա, որ դուք հայ եք։ Եվ հայավար եք բարով մեր այս երկիրը։ Հայրենիքին ծառայելը հպարտություն է։ Այս անվարան համուզմունքով են կյանք ճանապարհվում վարժարանի շրջանավարտները։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ ընկերներիս, որոնք ձախի վրա կանգնած են իմ այնզանից, որոնք իրենց կյանքը չխնայեցին և հպարտորեն հիմա նայում են ձեզ։ Ու ես մեծ աջակցություն իմ ընկերներին կխնդրեմ, մի հատ ծափ արեն ձեզ։ Արշևում զինվորական բարձրագույն կրթությունն է, իսկ թիկունքում զինվորական կրթության ոլորտում բարի համբավ ձեռք բերած հարազատ վարժարանը։ Կարնե Վարդանյան, Մելս Գալոյան, ժամը լրատվական։